Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես Արտուր Ֆարմանյանն եմ, Հայաստանի Ժողովրդական Կոմունիստական Կուսակցության ղեկավարը։ Սիրելի բարեկամներ, այսօր մի քիչ երկար է լինելու մեր այս խոսակցությունը։ Ես կանեմ վերլուծություններ, դուք կանեք մեկնաբանություններ։ Թեման լինելու է հետևյալը՝ դավաճանություն, անուններ են հնչելու Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Գևորգ Պապոյան, Ռուբեն Ռուբենյան, Հայկ Կոնջոյան և նաև Շամիլ Բասաև։ Ինչ հետաքրքիր է, քանի որ վերջում կհասկանաք ինչի համար։ Իսկ հիմա ինչ վերաբերվում է վերլուծությանը, ես խնդրում եմ, սիրելի բարեկամներ, սա ընդունեք ուղղակի իմ վերլուծությունը, իսկ դուք կմեկնաբանեք, ես ճիշտ եմ անում, թե ոչ այս վերլուծությունը։ Հիմա տեսեք, Արտուր Ֆարմանյանը, լինելով 7 տարեկան, դառնում է հոկտեմբերիկ։ Երիտասարդությունը չի հասկանա, բայց ասենք 45 պլյուս մեր հայրենակիցները կհասկանան։ Առաջի անգամ Արտուր Ֆարմանյանը տալիս է երդում, երբ որ լինում է 7 տարեկան։ Երկրորդ երդումը Արտուր Ֆարմանյանը տալիս է 10 տարեկանում, երբ որ դառնում է պիոներ և կապում է կարմիր փողկապը։ Երրորդ անգամ Արտուր Ֆարմանյանը տալիս է երդում 16 տարեկանում, երբ որ ընդունվում է Կոմերտմիություն, կոմսոմոլ, այդպես ասած։ Ցավոք սրտի Արտուր Ֆարմանյանը չի դառնում կուսակցական, կոմունիստական կուսակցության անդամ, քանի որ չարաբաստիկ Լևոն Տեր-Պետրոսյանը իր խմբակի հետ քանդում է մեր պետությունը, ինչպես և մյուս հանրապետություններում այդպես Լևոնները։ Հարցս ինչումն է, որ մարդը պետք է լինի հավատարիմ իրեն գաղափարին, իրեն երդմանը։ Կապ չունի, դա գաղափարի երդում է, ազգի դեմ երդում է, հայրենիքի դեմ երդում է, երդումը երդում է և դա չի կարելի դավաճանել, սիրելի բարեկամներ։ Եվ երբ որ ես որոշեցի մտնել քաղաքականություն, զբաղվել քաղաքականությունով, ինձ համար հարց և խնդիր չկար, թե ինչպես է անվանելու մեր կուսակցության անունը։ Եվ ձեզ ասեմ, որ 21-րդ դարում միակ կուսակցությունը, որը բացվել է կրող կոմունիստական գաղափարախոսությունը, դա մեր կուսակցությունն է։ Երկրորդը չկա, սիրելի բարեկամներ։ Եվ նպատակը մտնել քաղաքական դաշտ եղել է ոչ թե ինչ-որ դիվիդենդներ հավաքել քաղաքական դաշտում, ինչ-որ մի ուրիշ անուններ, այլ լինել հավատարիմ մեր գաղափարին։ Քանի որ ես, Արտուր Ֆարմանյանս, չէի կարող դավաճանել այն երեք տված իմ երդումներին, որը ես տվել եմ, չէ՞ որ ես երդվածել եմ։ Ինչի եմ այս ամենը ձեզ հիմա ասում։ Ուզում եմ հիմա հարց տամ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Ազատի Սարգսյանին։ Պարոնայք նախագահներ, երկրորդ և երրորդ, չէ՞ որ դուք եղել եք հոկտեմբերիկ, դուք եղել եք պիոներ, դուք եղել եք կոմսոմոլ և ի տարբերություն Արտուր Ֆարմանյանի, դուք եղել եք նաև կուսակցական։ Դուք դավաճանել եք այդ գաղափարախոսությանը, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Դուք ինչով եք հիմա տարբերվում Նիկոլ Փաշինյանից, որ նենց է մի հատ խոսում եք դավաճանությունից։ Դավաճանել եք, կապիտուլյանտ, դուք կապիտուլյանտ եք արել ձեր գաղափարախոսությունը։ Դուք դավաճանել եք ու և ժողովրդի մեջ, որ այսօր կա, որ կոմունիզմը ուտոպիա է, այդ անգրագետ մասսային է վերաբերվում։ Նրանք համեմատում են այդ ամեն ինչը ձեր հետ, ձեր նման կոմունիստների հետ, որ դուք գաղափարը դավաճանեցիք, դուք ձեր սկզբունքները, սկզբունքներն էլ չէ, դուք ձեր երդմանը դավաճանեցիք։ Ինչպես կարող է հիմա նորմալ լուրջ հասարակությունը ձեզ հավատալ։ Դավաճանություն, եթե մի անգամ լինում է դավաճանություն, դա դառնում է սովորություն, պարոնայք նախագահներ։ Դրա համար դուք Արտուր Ֆարմանյանի համար, Հայաստանի Ժողովրդական Կոմունիստական Կուսակցության ղեկավարի համար դուք բոլորդ դավաճաններ եք։ Դուք սկսել եք այն թվականներից, էսի էս վերջի 8 տարին։ Ժողովուրդ ջան, էսի ինչ որ ուզում էի խոսայի այդ դավաճանության մասին, որ էս վերջերս հաճախ են օգտագործում երկու նախագահները, դավաճան, դավաճան։ Դավաճանությունը սկսել է բոլորդ, բոլորդ եք դավաճան, սկսել է ձեզանից։ Ժողովուրդ ջան, հիմա եկեք տեսնենք այս տեսահոլովակները, այնուհետև ես կարձագանքեմ տվյալ պարոններին։ Վերջին մեկ ամսվա մեջ Հայաստանի վարչապետը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ հանդիպել է երկու անգամ։ Իսկ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը մեկ անգամ այցելել է Հայաստան։ Սա աննախադեպ բան է, ժողովուրդ։ Սա նշանակում է, որ Հայաստանի միջազգային կշիռը շեշտակիորեն աճել է։ Ու հիմա կան Հայաստանում մարդիկ, ովքեր որ Հայաստանը շպրտել են աշխարհաքաղաքական հետնախորշի մեջ տասնամյակներ շարունակ։ Ու այս մարդիկ ասում են՝ Հայաստանը կործանվում է, այս ամեն կգան կփրկենք։ Ի՞նչն է կործանվում, այ խելոքներ։ Բա կործանվող երկրի վարչապետի հետ Միացյալ Նահանգների պես երկրի նախագահը մեկ ամսվա մեջ երկու անգամ հանդիպում է, որ ինչ անի։ Բա կործանվող երկրի հետ Միացյալ Նահանգները համագործակցության փաստաթղթեր ա ստորագրում։ Բա կործանվող երկրում Միացյալ Նահանգների պես երկիրը միլիարդավոր դոլարների ներդրում է պատրաստվում անել։ Բայց մի բան իսկապես կործանվում է և կործանվելու է։ Դա ձեր հույսերն են Հայաստանում իշխանություն զավթելու։ Եվ այդ հույսերը վերջնականապես կկործանվեն առաջիկա խորհրդարանական ընտրություններում։ Իսկ Հայաստանը ծաղկում է և ծաղկելու է։ Ոչ մի բան, ոչ մի բան պետք չէ զիջել խաղաղության համար։ Ասեմ ավելին, խաղաղությունն արդեն հաստատված է։ Վաշինգտոնյան խաղաղության հռչակագրով Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, հայտարարել են, որ հակամարտությունն անցյալում է, պայմանավորվել են, որ սահմանները բացվելու են կողմերի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության լիակատար հարգմամբ։ Եվ այս ամենի արդյունքները մենք արդեն տեսնում ենք։ Արդեն 2 տարուց ավելի է, ինչ մեր սահմաններին հակառակորդի կրակոցից որևէ զինվոր չի սպանվել, սահմանամերձ գյուղերում կրակոցներ չեն լսվում, Ադրբեջանի տարածքով երկաթգծով Հայաստան, Ռուսաստանից և Ղազախստանից ներկրվել է հացահատիկ, մեր գործարարները հնարավորություն ունեն նույն տարածքով արտահանել ապրանքներ արտերկիր, և սա է խաղաղությունը։ Եվ ինչ պետք է անենք, որպեսզի այս խաղաղությունը լինի մնայուն։ Ընդամենը պետք է պահպանենք այն, ինչ ունենք։ Իսկ որ դեպքում խաղաղությունը կլինի մեծագույն ռիսկի տակ։ Եթե Հայաստանն անի այն, ինչ առաջարկում են անել Քոչարյանն ու երկու օլիգարխները։ Օրինակ, եթե Հայաստանը գնա այն տրամաբանությամբ, որ ինքը չի կարող սահմանափակվել իր միջազգայինորեն ճանաչված 29743 կիլոմետր քառակուսով, լավագույն դեպքում չի լինի խաղաղություն, վատագույն դեպքում կլինի պատերազմ։ Կամ, եթե Հայաստանը հրաժարվի սահմանազատման գործընթացից, լավագույն դեպքում չի լինի խաղաղություն, վատագույն դեպքում կլինի պատերազմ։ Կամ, եթե, ինչպես առաջարկում են կրկին Քոչարյանն ու երկու օլիգարխները, Հայաստանը որոշի վերաբանակցել արդեն իսկ նախաստորագրված և համաձայնեցված տեքստով խաղաղության պայմանագիրը, որը լիովին բխում է մեր շահերից, լավագույն դեպքում չի լինի խաղաղություն, վատագույն դեպքում կլինի պատերազմ։ Սա է, սա պարզ ընտրություն է, և կարծում եմ, հաջորդ ընտրություններին, հունիսի 7-ին, մենք պետք է կատարենք այս պարզ ընտրությունը։ Մենք ընտրում ենք խաղաղություն, որը արդեն իսկ հաստատված է, և այն դարձնում ենք անշրջելի, երբ որ մենք 2 տարվա խաղաղությունը, 3 տարվա խաղաղությունը դարձնում ենք 100 տարվա խաղաղություն, կամ ընտրում ենք Քոչարյանին ու երկու օլիգարխներին, որոնք ուզում են գան իշխանության, որպեսզի շարունակեն հարստանալ։ Եթե մենք չընտրվենք հունիսի 7-ին, քրիպ չի լինի։ Խաղաղություն էլ չի լինի, հայաստական բանականությունն էլ չի լինի, 4 միլիարդ դոլար ներդրումն էլ չի լինի։ Դրանք չեն լինի, ժողովուրդ ջան։ Անկախություն էլ չի լինի։ Եթե նկատեցիք, այս բոլորը խոսում են նույն բանից, այսինքն ոնց որ պրոգրաման տվել են, սրանք նույն երգը երգում են։ Հիմա ուզում եմ այս երեք պարոններին, Ռուբինյանին, Պապոյանին, Կոնջոյանին ասել հետևյալը։ Հանդիպել է ձեր չարաբաստիկ վարչապետը Տրամպի հետ։ Հա ինչ անենք, որ հանդիպել է երկու անգամ։ Եթե դուք դրանցից ինչ-որ կոզրներ եք ուզում վերցնեք ժողովրդի վրա, ապա պարոնայք, ձեզ մոտ դա չի հաջողվում, ասեմ ինչի համար։ Հիմա ձեր այդ արգումենտները երկու վայրկյանվա ես կսարքեմ զրո։ Ուրեմն Տրամպը, նախագահ Տրամպը, որ դուք ասում եք, չէ՞, մինչև Տրամպը եղել է Բայդենը, Բայդենից առաջ եղել է Օբաման։ Հիմա գանք հերթը, դրանից առաջ Ջորջ Բուշ փոքրը եւ այլն եւ այլն։ Բայց Ջորջ Բուշ փոքրից սկսենք։ Ջորջ Բուշը հանդիպել էր մի երկու անգամ, կարծեմ, Իրաքի նախագահ Սադամ Հուսեյնի հետ։ Այդ հանդիպումների իտոգը ինչ եղավ։ Չկա Իրաքի պետություն, թալան, խաոս, սով եւ այլն եւ այլն։ Ջախջախեցին պետությունը, իսկ Սադամ Հուսեյնին կախեցին։ Յուգոսլավիա Միլոշևիչը դրեցին նույն ճակատագիրը, բամբի տարեցին մի հատ հիանալի երկիր, սարքեցին հողին հավասար, մինչև հիմա ուշքի չեն գալի։ Բարակ Օբաման հանդիպեց Լիվիայի նախագահ Մուամմար Կադդաֆիի հետ։ Մի հատ է Սարկազի կար, եթե մի մարդու անունը Սարկազի է, Ֆրանսիայի նախագահ, ում փողերով, իմիջիայլոց Լիվիայի փողերով, Մուամմար Կադդաֆիի փողերով դարձավ ինքը նախագահ։ Ինչ արեցին։ Ոչնչացրեցին մի երկիր, որտեղ որ վառելիքը, հոսանքը, գազը, ամեն ինչ ձրի էր իրենց երկրի համար։ Դաժանաբար սպանեցին։ Այս ճակատագիրն եք պատրաստում հայ ժողովրդին, պարոնայք, Պապոյաններ, Ռուբինյաններ, Կոնջոյաններ, Փաշինյաններ, էս եք պատրաստում։ Հիմա տեսեք, սիրելի հայրենակիցներ, նախ, որ այս չարաբաստիկը ընդ ոտերի տակ է ընկնում Թրամփի, սիրում է, որ այնի մի ասես, որ կանչե մարդիկ, ովքեր կատու են սիրում, որ ասես մի երկու հատ կատվի անկաժներին տալիս ես, կատվին մռռմա, հիմա այս Նիկոլ Փաշինյանը այդ փիսիկներից է Թրամփի ձեռքում։ Ինչ են անում հիմա, տեսեք։ Նախ այդտեղ Զանգեզուրի միջանցքի մասին է գնում խոսակցությունը։ Ինչքան հանդիպել է, հենց դրա մասին է հանդիպել։ Երկրորդը, պարոն Պապոյան, Ռուբինյան, Կոնջոյան, հարցս հետևյալն է. 1 միլիարդ դոլար դուք փաթթեցիք մեր ազգի գլխին։ Մեր ազգի գլխին դուք փաթթեցիք 1 միլիարդ, այդ խաղաղության այդ բանը, կլուբը, նաչնոյ, այդ ձևի կարելի ասել։ Եվ երրորդը, դուք բերեցիք ամերիկացիներին, բերեցիք Հայաստան։ Հələ չեք բերի մինչև վերջ, մենք թույլ չենք տա, որ ամերիկացու սապոկը մտնի Հայաստան, ընտրություններից հետո մենք դա կանենք։ Բերեցիք, որ մեր հարևան իրանական իսլամական պետությանը, որը որ մեր մտերիմ բարեկամն է, քանի որ նեղ օրվան Իրանի պետությունն է հասել հայ ազգին օգնության, 90-ականներին, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյան դուք քանդեցիք եւ քաոսի վերածեցիք երկիրը, այդ ժամանակ պարսիկ ժողովուրդն է օգնել հայերին, թե հացով, թե ջրով, թե ամեն ինչով։ Հիմա բերեցիք մեր հարևան պետությանը, այդ թշնամուն սահմանին կանգնեցրիք հայ-իրանական, ինչ եք անելու։ Ինչ եք անելու։ Վարի եք տալի Հայաստանի Հանրապետությունը, չի ստացվելու։ Չի ստացվելու։ Ես ձեզ ասում եմ ամբողջովին պատասխանատվությամբ, չի ստացվելու։ Այն որ ասում է, через мой труп ռուսը։ Կարակ արեք։ Կարակ, չնայած դուք գլխակեր եք նաև։ Ժողովուրդ ջան, հիմա տեսեք, դավաճանությունից, քանի որ մենք խոսացինք, ամեն ինչից, հա, ի դեպ, պարոնայք, Պապոյաններ, Ռուբինյաններ, Կոնջոյաններ, մոտ ապագայում ես կխոսամ ձեր Տրամպի մասին, ձեր, որտեղ որ Էպշտեյնը, այս վերջերս որ համացանցերով, աշխարհով ցնցվեցին, պեդոֆիլիայի մասին, որի մասին շատ է սիրում մեր հոգևորական աշխարհից աղավաղելու եւ վարկաբեկելու ձեր Ալեն Սիմոնյանը։ Պեդոֆիլների Էպշտեյնի թեման ես շուտով կբարձրաձայնեմ, թե ձեր Տրամպը եւ մնացած այրեր այս աշխարհի ոնց են պղծում անչափահաս աղջիկ երեխաներին եւ տղաներին։ Սպասեք, սուրպրիզները դեր առջևում։ Հիմա ժողովուրդ ջան, ինչի մասին որ խոսում ենք ի սկզբանե դավաճանության թեմաների, ուրեմն ձեզ ասեմ։ Նույն այդ Թրամփը, որը որ Գազայում երաշխիքներ էր տալի պալեստինյան ժողովրդին, Իսրայելի ջհուդների հետ կոտորեցին այդ ցեղը, կոտորեցին, գենոցիդի ենթարկեցին։ Հիմա սրանք ինչ են լոլո կարդում իրանց Տրամպով։ Կամ ով է Տրամպը, հա, նախագահ մարդը, հասկացանք։ Ինչ անենք, որ իրանք գերպետություն են, մենք էլ պուճուր պետություն ենք։ Այ կոմունիստական գաղափարախոսությունը հենց այնտեղ է, որ յուրաքանչյուր մարդ հավասար է, հավասար է։ Այնի որ Տրամպը եւ Ամերիկայի նախագահը, նա ոչ մի բանով պետքա չլինի բարձր քո երկրի քաղաքացուց, քո երկրի նախագահից, քո երկրի վարչապետից։ Իսկ այդ ստրուկացման պրոցեսը դա վայել է կապիտալիզմին, եւ դուք, պարոնայք, գնում եք այդ ստրուկացման, որ իրենք կարան ձեզի փիսիկի պես շոյեն, դուք էլ ձեզ լավ զգաք։ Հաջորդը, սիրելի բարեկամներ, կամ ում ձեռքն է սխմում ձեր վարչապետ կոչեցյալը, Ալիևի ձեռքն է սխմում, այդ ձեռքը, որը իրեն չոլաղ ձեռքով ստորագրեց եւ տվեց հերոսի կոչում Սաֆարովին, որը սպանեց մեր սպային, մեր հայ քաջ զինվորին, Այդ ձեռքն է սխմում։ Սաֆարովը Սաֆարովին հերոսի կոչում տվեց Ալիևը, այդ ձեռքը։ Եւ այդ մատերի տակ Ալիևի կա արյուն, պարունակ ԿՊԱ-ականներ։ Իսկ ձեր վարչապետը հրճված սելֆի է անում Ալիևի հետ եւ սխմում է այդ ձեռքը։ Անմեղ տղային, անմեղ սպային քնած վիճակում է սպանում։ Էդ են ձեր թշնամիները, ավելի ճիշտ ձեր բարեկամները, մեր թշնամիները։ Մի պատմություն կիսատ մնաց ու ավարտվեց հանկարծ առյուծին անհաղթ գետնեցին քնած արեցին կացնահար մի քաջարի զինվորական Գուրգեն անվախ մի սպա 26 տարի ավարտվեց ափսոս կանգ առավ մի չար ձեռքով դու փառքի արժան Գուրգեն Մարգարյան քեզ նման տղերք եղել են կան խոնարհում ու մեծ հարգանք հայրենի երկրի հզոր Արցախ, մեր ցավոտ տեղը։ Իրանց համար չնայած փակված է Արցախը, չէ, դե երգում են՝ «Վայ, բոբոն կգա, պատերազմ», հա, իմիջիայլոց, պարոն Պապոյան, էդ ում եք վախացնում, ինչով եք վախացնում, մենք չլինենք, կլինի պատերազմ։ Դուք մի եղեք, թող լինի պատերազմ։ Հիմա էլ բերներիդ բան եք արել, կլինի պատերազմ։ Վստահեցնում եմ, չի լինի պատերազմ։ Իսկ Արցախը կվերադառնա եւ կվերադառնա առանց պատերազմի։ Այդ ձեզ են տեսել թուլամորթներիդ, կամ էլ չեք կարող պայմանավորվել եք, չգիտեմ։ Դրել եք գազ են տալի, սենց արեք, նենց արեք, դուք էլ անում եք։ Բա թուլ մարդուն բա ի՞նչ պիտի անեն, պարոն Պապոյան։ Այ որ կլինի իշխանափոխություն ընտրություններից հետո եւ կգան հայերը, հայերը կգան, պարոն Պապոյան, հայերը, նվիրյալ հայերը, չի լինի ոչ պատերազմ, կլինի Արցախ, կլինի վերադարձ մեր Արցախը հայությանը եւ ուշ թե շուտ ոչ թե մենակ Արցախը, այլև Արևմտյան Հայաստանի հողերը կվերադառնան իսկական տերերին, այսինքն հայ ազգին։ Հիմա նենց որ մի վախեցրեք պատերազմով, եթե դուք վախեցած եք, ուրեմն դա ձեր խնդիրն է։ Մտեք ձեր պադվալները եւ դողացեք։ Թուրքը այդքան չկա, որ հայը կարողանա վախենա, պարոն Պապոյան։ Ուրեմն տեսեք, ձեզ ինչ եմ ասում, պարոնայք։ Լավ է տղավարի կանգնած մեռնես, քան թե սաղ կյանքդ կզած ապրես։ Էդի մի քիչ փողոցի ժարգոն ա, հազար ներողություն, սիրելի բարեկամներ, բայց ես նախընտրում եմ այդպես, կանգնած մեռնել, ոչ թե կզած ապրել, թուրքի սապոգի տակ։ Հաջորդը, սիրելի բարեկամներ, խնդրում եմ տեսեք այս տեսահոլովակը, ինչ է ասում Շամիլ Բասաևը։ Погубить сотню другую, но ответственность ни у кого не было, никто не отвечал. И жизнь простых солдат ни во что не ценилась. Шушу тоже чисто сдали именно от того, что не было никакой организованности, не было никакого управления. Опять никто не отвечал ни за что. Все от этого и силы, возможности были. Там четверо моих муджахидов, и с ними где-то 11, по-моему, азербайджанцев. Человек 15, они практически все ушли, они отдельно там полторы сутки держали оборону, 15 человек. А 2800 человек гарнизон практически все бросил и убежали. И все. В то время, кто с оружием, как с бронетехникой убегал с поля боя, это как герои были, потому что многие бросали и технику, все бросали. И еще что мы тогда удивились, все, кто там отступал, отступали вплоть до Баку. Такое странное ситуация бывает. Просто сегодня это Խնդրեմ։ Շամիլ Բասաևը ասում է հետևյալը, որ հայերի դեմ կռվել անհնար է։ Ի դեպ, ովքեր չգիտեն, ասեմ, Շամիլ Բասաևը մոտ 10 տարի, 8 տարի կռիվ է տվել ոչ ավել, ոչ պակաս Ռուսաստանի Դաշնության հետ և սպանվել է դավաճանության շնորհիվ։ Մինչև վերջ մզզցնում էին ռուսներին։ Դա ականատեսը եղել եմ ես։ Իսկ Շամիլ Բասաևը Արցախից փախել է։ Եվ տեսնում եք ինչ ասում, անհնարին է հայի հետ կռվելը, քանի որ հայը նվիրյալ է։ Հիմա պարոնայք ՔՊՀ-ականներ, եթե չեք տեսել այս տեսահոլովակը, խորհուրդ եմ տալի տեսեք։ Նա ստրատեգիկ և շատ գրագետ հրամանատար էր Շամիլ Բասաևը, ասեմ ձեզ, որ իմանաք, ի տարբերություն ձեր այս սուտի գեներալների։ Շամիլ Բասաևը ինչ է ասում, պարոնայք ՔՊՀ-ականներ, որ ընդամենը 100 հոգով կարելի էր պահել Շուշին։ Հիմա հարց ձեզ, ինչի՞ չեք պահել, 100 հոգի մարդ չունեինք։ Ինչու չեք պահել Շուշի քաղաքը։ Ինչու եք հանձնել Շուշին և մնացած մեր տարածքները։ Ասենք Շուշին վառ օրինակը, որ ասենք դա հնարավոր չէր գրավել։ Թուրքերը վախեցած են եղել, փախել են, իսկ դուք դավաճանել եք, քանի որ հայը չի կարա վախենա։ Իսկ թուրքերը ո՞նց են փախել։ Խնդրեմ այս տեսահոլովակը։ Namusun da orada. Erməni atır qoy, dana yoksa. Hara namus atların, hani? Sən namus atların, namus gəlmir. Տեսաք, ժողովուրդ ջան, ադրբեջանցի կանայք տղամարդկանց ասում են՝ դուք տղամարդ եք, ում եք թողնում, մեզ փախնում։ Այն նրանք փախել են, բայց մերոնք չեն փախել, մերոնք դավաճանվել են։ Դրա համար վերջաբանությունը, սիրելի բարեկամներ, իմ սիրելի հայ ազգ, հիշեք, դավաճանությունը, եթե թշնամուն կարելի է ներել, ապա դավաճանությունը ոչ, և ոչ մեկի։ Եվ կապ չունի դա ինչի դավաճանություն է, դա ընդամենը դավաճանություն է։ Ուրեմն լավ լսեք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ՔՊԱ-ականներ և մնացած այն մարդիկ, ովքեր գիտեն, որ իրենք ինչ են արել, դավաճանել են մեր հայ ազգին, թե չեն դավաճանել։ Ժողովուրդ ջան, այսքանն էի ուզում ասեի, ընտրությունները առջևում են, ընտրությունը ձեր ձեռքն է։ Դուք եք որոշելու ապագան ձեր երեխաների, ձեր թոռնիկների, ձեր ապագա սերունդի, հայրենիքի և հայ ազգի։ Մտածեք ինքներդ, վերլուծեք։ Ուղղակի իմ ցանկությունն է, որպես հայ տղամարդ, որպես հայապաշտ մարդ, որպես Հայաստանի Ժողովրդական Կոմունիստական Կուսակցության ղեկավար, այն կուսակցությունը, որը որ կոմունիստական գաղափարախոսությունը, սոցիալիստական գաղափարախոսությունը, դա ժողովրդավարական է, այլ կերպ չի կարող լինել։ Չի կարող լինել։ Խորհրդային Միության տարիներում չկային միլիարդերներ, չկային մանկապղծություններ և հազար ներողություն, անգամ լոզունգ կար, որ Խորհրդային Միությունում չկար անգամ սեքս։ Թե որտեղից էին ծնվում երեխաները, մարդիկ անգամ ամաչում են այդ դրա մասին խոսալ։ Այսքանն էի ուզում այսօր ասեի, կեցցե Հայաստանից Հանրապետությունը, կեցցե հայ ազգս, կեցցե հայկական սփյուռքը, կեցցե Ջավախքը հայությունս, կեցցե Արցախը հայությունս, կեցցե հայկական Արցախս, կեցցե մեր ավագ քուր և եղբայրները, տատիկ և պապիկները, ձեր ցավը տանեմ, պինդ եղեք, ամուր եղեք, դուք եք մեր թիկունքը, դուք եք մեր մեծերը, ում ուսի վրա մենք կարող ենք հենվել։ Պինդ եղեք, ամուր եղեք, կեցցե մեր սուրբ առաքելական հայ եկեղեցին։ Հույսով եմ կհանդիպենք, ցտեսություն։ Աստված բոլորիս պահապան։